Հունվար 9. Ձեզ հետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին, ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն, բոլորիդ մաղթում եմ ուրախ հունվարի 9 և տարվա երկրորդ շաբաթ։ Այս շաբաթ մենք աշխատում ենք Երեմիա 9-րդ գլուխ 23-ից 24 համարների անգիր սովորելու վրա։ Եկեք միասին 3 անգամ ընթերցենք։ Ես կկարդամ առաջին անգամ, կլռեմ երկրորդ անգամ ընթերցելու առիթը տալով ձեզ, այնուհետև ես և դուք միասին կկարդանք երրորդ անգամ։ Այսպես ամեն օր 3 անգամ կարդալով, մինչև յուրաքանչյուր շաբաթվա վերջ հեշտությամբ, բայց ձեր նվիրվածության ու ներդրված ջանքերի արդյունքում շաբաթ առ շաբաթ ավելացնելով անգիր արված մեկ հատված, տարվա վերջում 52 վարդապետական և կիրառական կարևոր աստվածաշնչյան հատվածներ կդառնան ձեր սեփականը։ Հավատարմությունը ու հետևողական մնալը կարևոր գործոններ են այս ընթացքում։ Առաջին անգամ կարդամ ես, լսեք, Երեմիա 9:23-ից 24։ Այսպես է ասում Տերը. իմաստունը իր իմաստությունովը չպարծենա, և զորավորը իր զորությունովը չպարծենա, հարուստն իր հարստությունովը չպարծենա, այլ սրանով պարծենա, ով որ պարծենում է, թե հասկանում է և ճանաչում է ինձ, որ ես եմ Տերը, որ երկրի վրա ողորմություն, իրավունք և արդարություն եմ անում, որ ես սրանց եմ հավանում, ասում է Տերը։ Երկրորդ անգամ դուք կարդացեք, ես կլռեմ և մտորեք միևնույն ժամանակ այս համարների վրա։ Երրորդ անգամ կարդանք միասին։ Երեմիա 9-րդ գլուխ 23-ից 24 համարներ։ Այսպես է ասում Տերը. իմաստունը իր իմաստությունովը չպարծենա, և զորավորը իր զորությունովը չպարծենա, հարուստն իր հարստությունովը չպարծենա, այլ սրանով պարծենա, ով որ պարծենում է, թե հասկանում և ճանաչում է ինձ, որ ես եմ Տերը, որ երկրի վրա ողորմություն, իրավունք և արդարություն եմ անում, որ ես սրանց եմ հավանում, ասում է Տերը։ Այսօրվա Աստվածաշնչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 տակարանից Ծննդոց գիրք 17-րդ գլուխ 1-ից մինչև 18-րդ գլուխ 33 համարներ, Սաղմոս 5-րդ գլուխ 8-ից 12 համարներ, Առակաց 2-րդ գլուխ 10-ից 22 համարներ, Նոր Կտակարանից ընթերցում ենք Մատթեոսի ավետարան 7-րդ գլուխ 1-ից 29 համարներ։ Մաղթում եմ ձեզ ուրախ օր, աստվածային ներշնչում, կտեսնվենք հաջորդ անգամ։